հակցության վերաբերյալ, հա, խնդրեմ։ Շնորհակալություն առիթ ստեղծելու համար եւ նաեւ նորից հանդիպում ենք մի ֆորմատով, որտեղ իրավունք պաշտպանողներս հայտնվել ենք քննարկման։ Ես ինչ եմ ես ասում, շեշտում, որովհետեւ շատ երևի դեպք չի եղել, որ ինքս իմ իրավունքները պաշտպանելու համար հայտնվեմ նման քննարկման, բայց դեպքը արտառոցեր, ես գրեթե վստահ էի, որ իրոք հանրապետությունում փոփոխություններ են եղել ոստիկանության եւ քաղաքացի հարաբերությունների մեջ, ամեն ինչ արվել է, որպեսզի ստեղծվի, ոնց ասում ենք, քաղաքացին սկսի վստահել ոստիկաններին եւ նման բաներ։ Գիտեմ նաեւ, որ ոստիկանությունը, հատկապես պարեկային ծառայությունը, մեծ գումարներ ծախսելով կարծես թե նոր կադրեր ընտրեց, կրթեցին։ Ես երևի թե այդ օրը փորձեցի ստուգել այդ ամեն ինչ, այնպես չի որ գնացի դա ստուգելու, բայց փաստորեն իմ օրինակով ես կարող եմ վստահորեն ասել, որ ամեն դեպքում այսօրվա ոստիկանության ներկայացուցիչներ եւ նրանց հետ ում հետ ես առնչվել եմ, իրավունքի մասին տեղյակ չեն եւ բոլորովին այլ կերպ են պատկերացնում օրենք հասկացությունը, մասնավորապես իմ ազանգը եղել է շատ կոնկրետ բարերից մեկում, մենք հանկարծ ուղակի մշակութային տարբերությունների մասին զրուցելիս հանկարծ հայհոյանքի արժանացանք, ես հյուրեր ունեի, որոնց պետք է կարողանայի այդ բարից դուրս բերել եւ նրանք հայ չէին եւ հայկական պանյատկեքը այդքան բացատրելու ժամանակ չկար, ես գիտեի, որ այդ հայհոյանքներից հետո այդ բարից դուրս գալը լինելու է կռիվ երևի, եւ որպեսզի խուսափենք կռվից, ես զանգարեցի ոստիկանություն։ Ոստիկանության հետագա քայլերը, եթե մեկ այլ մարդ պատմեր, ես կմտածեի, որ սրում են, մի բան են չի։ Ոստիկանությունը գալուց հետո նախ գրկախառնվեց բարի տիրոջ հետ, եւ այդտեղից արդեն ինձ համար պարզ դարձավ իրերը ոնց են լինելու, եւ իհարկե հարցրեցի ոստիկաններին, թե իսկ ոնց եք դուք հիմա պաշտպանելու ինձ, եթե դուք փաստորեն սենց լավ իրար գիտեք։ Հաջորդ հարցը սեր, այսինքն դրան անմիջապես հնչեց հայհանքների տարապ, եւ ամենահետաքրի դա էր, որ Հայաստանի ոստիկանությունը, որն եկել էր հիմա պարեկներն էին երևի, ոտները կաղ կցելով սպասում էին, թե երբ պտի հայհանքին մեկ այլ կարգացին արձագանքի, որպիսի նրանք հիմք ունենան ինձ ձերբակալելու։ Բայց քանի որ ես, ասենք, իրավունքի դաշտում եմ վաղուց եւ ոստիկանների սարքելուն, շինծությանը տարբեր դեպքերում, նույնիսկ ինչ-որ բան գցելու մարդկանց վրա իմիջի համար, բան սարքելու, հա, հոտվածներ պատվիրելու, նման բաներին ծանոթ ենք արդեն նախկինների օրոք, ենթադրում էի, որ հիմա երևի մեթոդները փոխվել են եւ հա ոստիկանությունն եկել է եւ գուցե կարողանա հարթելով, կարգի հրավիրելով վիրավորողին, խաղաղ դուրս բերի վիրավորվածներին։ Ես իմ ամբողջ պատկերացումը դա է, թե ոնց կարողանանք ակումբից դուրս գանք հանգիստ, առանց կռիվի, եւ դրանով կավարտվեր երեկոն։ Բայց ոստիկանությունը ոտը կաղ գցեց, այնքան մինչեւ վիրավորանքն, այսինքն հայհանքների տարապ շատ էր, եւ արդյունքում հասան նրան, որ արդեն հեռախոսս կոտրվեց, ակնոցներս կոտրվեց, ոստիկանների ներկայությամբ թե մասնակցությամբ դժվարանում եմ ասել, որտեղ անմիջապես հարվածներ եղան, եւ անմիջապես ոստիկանը, որ այդ ամեն ինչին փաստորեն այդ ամբողջ ընթացքում ներկա էր, եւ իմ ես տարբեր անգամ հարցրեցի, հիմա օրինակ հայհոյանքը հնչում, արդյոք դա օրինականը, պարոն ոստիկան, արդյոք դուք ինչ-որ բան հիմա պտի անեք, թե չէ, այլ են։ Մի խոսքով, դրա արդյունքում ոստիկանն իմ աչկերին որոշեց, որ պտի պզացնի երևի ինչա կոչվում արդյունքաբեր գազ, եւ երևի ինքան մեծ քանակի, որ ես ամեն դեպքում երեք օր դեռևս ամեն լվացվելուց դեմքս մռմռում էր, ձեռքերս նույնիսկ մռմռում էր, ես 4 ժամ կույրեի, ոստիկանությունը ինձ քաշելով տարավ, հա, ես այդ ընթացքում իհարկե երկրորդ անգամ եմ նորից ոստիկանություն զանգելու, դրա համար գիտեք, ես նայում էի նորից հիմա գալուց առաջ ոստիկանության հասարակության բաժնի տարածածը, որը դեպքերի սկիզբ համարում է ծեծկրտուքը, որից հետո
խոլիգանության կասկածով մարդկանց տարել են, բայց ոստիկանություն զանգել եմ ես, այդ կրտուքը եղել է ոստիկանության անգործության արդյունքում եւ զարմանալի է, որ սկիզբ համարում են այդ ծեծ կրտուքը եւ շարունակությունն էլ է շատ վիրավորական, ոստիկանությունը ինձ քաշքշելով, դե պատկերացրեք մեր ոստիկանությունը այդ ոգևորությամբ, որտեղ հայհոյանքն էլ Pastoren իրենց համար արժեքային համակարգ է, այստեղ օրենք չի։ Հայհանքը դա արժեքային համակարգ է, այսինքն ցանկացած ոստիկան, երբ լսում է քֆուր, նա արդեն ոչ թե օրենքն է իր տրամաբանության մեջ քայլերով պայմանավորված, այլ թե ինքը քֆուր էս կողմից է, թե այն կողմից, դե սովորաբար լինում են այն կողմից, որտեղ որ հայհանքն է հնչում եւ կարծում եմ այստեղ մենք ունենք շատ մեծ խնդիր, նաև կադրերի ընտրության, թե ոստիկանություն օրինակ ընտրելիս անպայման պետք է հարցաթերթիկ մեջ լինի գրված մի քանի քֆուր եւ գրված լինի այս քֆուրը կարդալիս ինչ է կատարվում ձեր հետ եւ եթե մարդիկ ցնցվում են, իրենց կորցնում են, պատրաստ են քարերով գնալ կռվել եւ այլն, ուրեմն այդ մարդկանց ոստիկանություն պետք չի ընդունել եւ սա կատակի չեն վերածում, մենք երկար տարիներ բանակի սպանությունների հիմքում այսօր էլ ընկած է մոր քֆուրի կամ մեկ այլ քֆուրի արձագանքը, որը որ հանրությունը եւ հասարակությունը վեր հասցրել է մի կետի, որ մենք զոհեր ենք տալիս այդ պատճառով, եւ դրա սարսափելին այնա, որ ոստիկանությունը տվյալ դեպքում ունի պոզիցիա, որը օրենքից դուրս է, այսինքն գիտեք ինձ համար զավեշտալ ես չգիտեմ ուղղակի ինչ, ասեմ ես իմ լիտվացի հյուրին ոչ մի կերպ չկարողացա բացատրեմ իսկ ինչ տեղի ունեցավ ոստիկանության գալուց հետո, եւ ավարտեմ ոստիկանությունը տարավ բաժին քաշքշելով 4 հարկ, ինձ գլորելով, տարբեր բառապաշար օգտագործելով տարել են, ես ակնհայտ արդեն գիտեի որ իրավազ զուրկ եմ, քանի որ կուրացնելուց իհարկե ոչ մի իրավունք չէին ասել, անմիջապես ձեռքիցս խլեցին հեռախոս եւ ամեն ինչ։ Ինչով էի հիմնավորում։ Ես հիմա դրան եկ անդրադառնում, որտեվ կարևոր է գուցե դա մեր զրույցի շարունակությունը կլինի։ Ոստիկանությունը այսքան sense գլորելով, քաշտալով, քֆուր քյաֆարով վիրավորելով քաշտը տարավ, ինչ որ մի հարկ գցեց, ինչ որ միտեղ, որ ես շոշափելով հասկացա որ աթորը, եւ ունեի մի նպատակ՝ կարողանալ համբերատար տնքոցների մեջ, որտեվ սարսափելի ցավեր կար դեմքիս, կարողանալ սպասել, մինչև կգա օգնություն։ Օգնություն որտեղից կգա, ես դեռ չգիտեի, ենթադրում էի, չգիտեի, որ ծերփակալել նաև Արմանին, եւ սպասում էի, որ հիմա անկերներս ինչ որ ձևով կուղարկեն փաստաբան։ Ոստիկանությունը հրաժարվում էր փաստաբանի հարցով որևէ բան անել, հեռախոսազանգի մասին խոսք չկար, ջուր խնդրելը ասում էին, որ արժանի չեն, որովհետեւ խուլիգան եմ, օղուն եմ եւ տարբեր բառապաշարներ, ընթացքում ինչ որ մարդիկ էին մտնում ոստիկանության այդ սենյակ եւ իհարկե թույլ էին տալիս այս տարբեր տիպի վիրավորանքներ, որոն ես չէի արձագանքում, քանի որ արդեն հասկանում էի, որ կտանքների կարող եմ ենթարկվել եւ ապացույցները միայն ձայնով լսելով երևի չէի կարողանալ այդ ապացուցել, և նման սա տևեց մոտարպես 4-5 ժամ։ Այդ ընթացքում նաև հայտնվեց բժիշկ ներկայացող մեկը, որն ասեց, որ պիտի ստուգեն իմ խմածությունը, ես ասեցի, որ արգելում եմ դա անել, բայց քանի որ իրավազուրկ եմ եւ կտանքների, կարող եք դա էլ ավելացնել ձեր կտանքների ցուցակում։ Սա տևեց, մինչև որ իրոք ընկերներս փաստորեն կարողացել են Ժաննային հետ կապվեն, Ժաննան դրել է համապատասխան ստատուսը, տեղ մեկ էլ հայտնվեց, հենց ակնոցներս եկան կաբինետ, ես արդեն սկսել էի տեսնել եւ առաջի բանը որ տեսա, սա էլ մյուս զավեշն է, առաջի բանը որ տեսա, ես տեսա այետին ծտենց պերցովկով ձերպակալած ոստիկանը նստած ծխում է կաբինետում եւ խաղում է խաղ հեռախոսին, դա գիտեք ինչ էր, ոնց որ ապտակ, այսինքն եւ առաջի բանը որ ասել եմ, ասեմ տվեք ինձ թուղթ ու գրիչ, որտեղ հենց հիմա ես սկսում եմ բողոք գրել ձեր դեմ, դուք հենց հիմա նստած իմ առաջ խախտում եք օրենքը, ծխում եք կաբինետում, ես չեմ կարողանում հասկանալ, ուրեմն տեսեք քֆուրը օքեյ է, կաբինետում ծխելը օքեյ է, եթե այդ ամեն ինչը ոստիկանների համար օքեյ է, այդ դեպքում եկեք հայտարարենք, որ հանրապետությունը ամբողջությամբ ուժի, ֆորմակրողի եւ ով որ իրան ուժեղա Երևակայում ու նման ասենք մարդկանց հանրապետությունը, այդ դեպքում մենք էլ ըստ դրա կկողմնորոշվենք, թե իրավունքը ինչ ձևով պաշտպանենք, գուցե պետք է ինքնապաշտպանվել, ուժային դառնալ եւ նման բաներ, բայց սա բոլորովին իհարկե չի համապատասխանում մեր պետության ընկալմանը եւ ասեմ ոստիկանության եւս մի կետ, որը երևի հենց դա է առիթը, որ մենք այսօր նաեւ հանդիպում ենք,
ոստիկանությունը պնդում էր, եւ դա հետո հնչեց նաեւ քննիչի շուրթերից, որ օրենքը փոխվել է եւ այլևս Հայաստանում բանի բերման ինչեր կոչվում Բերման ենթարկված հասկացությունը չկա, որտեղ ես ճիշտ ասած հուսով էի, որ նախկին այդ մեր մենք միշտ դրա վրա ենք կառուցել մեր պաշտպանական ամբողջ մեխանիզմը, կա 3 ժամ, 3 ժամում կարող են ցանկացած մարդ կարող էր գալ եւ ասել որ քո շահերի ներկայացուցիչն է, պարտադիր չէ որ դա լիներ փաստաբան, այսինքն մարդը գոնե այդ 3 ժամն էր, որ ամենաշատը վախենում ենք ինչ լինի։ Հիմա ոստիկանությունն ասեց, որ ոչ, բերված վայից դուք ձերբակալված եք, մենք ունենք 6 ժամից 72 ժամ ձեզ պահելու իրավունք, եւ այդ ընթացքում մենք զրկում ենք ձեզ ձերբակալվածին բնորոշ ամեն ինչից։ Ես զարմացած եմ, եթե իրոք օրենքի մեջ նման փոփոխություն ա եղել, դա նշանակում է մենք իրավունքի տեսանկյունից ռեգրես ենք ապրել, եւ դա այն հաղթանակն էր, որ իրավապաշտպան կազմակերպությունը մենք բոլորս ունեինք Եվրոպայի մարդու իրավունքների եւ այլն ճնշման ներքո նախկին իշխանությունների։ Հիմա մենք եթե այդ բերել դարձրել ենք օրենսդրություն նենց, որ հավատում ենք, որ ոստիկանը այդ իմ ասած անկիրթ փող չունեցող, պանյատ կեքով ապրող, քֆուրները, որ իր համար կատեգորիայվել, եթե այդ ոստիկանին տվել ենք նման իշխանություն, ես հիմա դրա օրինակն եմ, որ դա չի գործում եւ հակառակ ինքը դարրել է ահա որ ռեպրեսիվ մեխանիզմ։